Բարե բոլորին, ձեզ հետ է Անգես Ժանգելը, եւ մենք այսօր մեր առաջին վիդեոն կտեղադրենք մեր YouTube-յան ալիքում, որը կոչվում է Perody, որ մենք կանենք ինչ-որ քաղաքականության հետ կապված մարդկանց եւ ինչ-որ ծիծաղելի մարդկանց հետ կապված վիդեոներ։ Դե ինչ, գնացինք։ Եվ հիմա առաջին մարդու ձևերը, որ մենք կանենք, դա Վարդան Ղուկասյանի ձևերն է։ Հուսով եմ ձեզ դուր կգա առաջինը, դե ինչ, գնացինք։ Եվ այսպես անցանք առաջ։ Բացենք մեր պետրը։ Ցուցակում աթենք մսամաթերքի գործարան։ Մաքուր չեն աշխատում մարդիկ մսամաթերքի մեջից, այ քեզ բան, այն մեկ ուրենք հասել։ Մազ են գտնում, մազ։ Ես չեմ հասկանում։ Իսկ հիմա խոսենք քաղաքականությունից։ Նիկոլ։ Արի ներս տղա ջան։ Այն աթորի վրա նստի, գնա այն աթորի վրա նստի։ Հաջորդը Սերժ Սարգսյան, Սերժ։ Մարիկ մի հատ ջուր բեր։ Սարգսյան Սերժ։ Քո մասին վաբշե խոսք չունեմ։ Մտի ներս, այն պատի տակ նստի, պատի տակ նստի։ Իսկ մեր մոտ հաջորդ մարդու ձևերը, որը որ մենք կանենք, դա Ստեփան Փարթամյանն է։ Գնացինք։ Փարի լույս, ձեր գարդիկը։ Բարև Քաչալ ջան, ո՞նց ես։ Նայի, եթե մնա որ գլուխդ մաս գարգսեի, որ բարև Մասոտ ջան, ո՞նց ես։ Անունս Ստեփան Փարթամյանը 30 տարի ամ մամաթա գիտեր, որ Ստեփանի անունս, փափադա գիտեր, որ Ստեփանի անունս, փափայդ մամաթա գիտեր, որ Ստեփանի անունս, մեծ մամաթա գիտեր, որ Ստեփանի անունս, քո գիրլֆրենդա գիտեր եւ քո բոյֆրենդնա գիտեր, որ Ստեփանի անունս։ Եղավ Փարի լույս։ Դե ինչ հաջորդ մարդու ձևերը, որ մենք կանենք, դա Վալոդ պապն է։ Գնացինք։ Այս նկարը վաճառվում է 1000 դոլար։ 1, 2, 3000 դոլար։ 1, 2, 3, 5000 դոլար։ 1, 2, 6000 դոլար։ 1, 2, 3, 5000 դոլար։ 1, 2, 7000 դոլար։ 1, այն մարդը շատ ակտիվ է։ Օրինակ վերցրեք, էլի 7000 դոլար։ 1 2 3 8000 դոլար։ 1 2 9000 դոլար։ 1 2 3 Շո, վաճառված է։ Հենց մի բարքան հաշեվ ջան։ Այստեղ 9000 դոլարով առնող կա։ Տամ, լավ։ Այս նկարը ձերն է։ Ինչ շնորհակալություն, որ դիտեցիք, հուսով եմ դուք հավանեցիք։ Բաժանորդագրվեք այս ալիքին, լայքեք մեր առաջին վիդեոն։ Հուսով եմ ձեզ դուր եկավ։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Ավարտվեց մեր վիդեոն։ Շնորհակալություն, որ դիտեցիք։ Ասա բաժանորդագրվեք այս քանով ավարտվեց մեր վիդեոն։ Բաժանորդագրվեք Ձեզ հետ է Անգել Ժանգել վիդեոն։